Հայտնի է դարձել Մագադանի շրջանում մի ուտ ուղղալի ռեկորդարման նախնական պատճառը, հայտնում է Ինտերֆաքսը։ Բարդ եղանակային պայմաններում շարժիչի խափանումը կարող էր բանվորներ տեղափոխող ուղղաթիռի վթարի պատճառ դառնալ, հայտնել են արտակարգ իրավիճակների ծառայությունից։ Ամերիկացի սենատորները կքննարկեն ԱՄՆ-ում TikTok սոցիալական ցանցի հնարավոր արգելքի մասին օրինագիծը, լրագրողներին ասել է Կոնգրեսի Վերին Պալատի դեմոկրատական մեծամասնության առաջնորդ Չակ Շումերը։ Սենատը կքննարկի օրինագիծը, երբ այն դուրս կգա ներկայացուցիչների պալատից, ասել է նա։ Եվրախորհրդարանը կոչ է արել Եմենին մեծացնել համագործակցությունը Հայաստանի հետ պաշտպանության և անվտանգության ոլորտում, հապկի նրա անդամակցության վերանայման ֆոնին։ Հետևում է Ստրասբուրգում ընդունված Եվրախորհրդարանի բանաձևից։ Եվրախորհրդարանը հաստատում է ԵՄԵ-ի և Հայաստանի միջև համագործակցության ամրապնդման հրատապանորոշությունը, անվտանգության և պաշտպանության ոլորտում Հայաստանի կողմից հապկին անդամակցության վերանայման ֆոնին, ասում է փաստաթղթում։ Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը կայցելի Ադրբեջան, ապան հայտնում է, որ այս մասին հայտարարել է Թուրքիայի արտգործնախարարության խոսնակ Օնչու Քեչելին։ Զախարովան պատասխանել է Ֆրանսիայի հարավային Կովկասում ակտիվությանն ու ռադարձականքին։ Տպավորություն է ստեղծվում, որ Երևանում Ֆրանսիայի կողմը շրջվելով և ռազմատեխնիկական համագործակցությունը խորացնելով չեն գիտակցում ոչ իրենց նոր հովանավորների իրական նպատակները, ոչ էլ տարածաշրջանային ռիսկերը։ Միամիտ է կարծել, որ Ֆրանսիան պատրաստ է կամ ունակ է ապահովել Հայաստանի անվտանգությունը։ Եթե այդպիսի հնարավորություն լիներ, Ֆրանսիան կկատարեր իր պարտավորությունները Աֆրիկայի դաշտակիցներին ու գործընկերներին։ Ֆրանսիան ուղղակի նրանց լքեց ճգնաժամային իրավիճակում, չարժի մոռանալ ինչպիսի ձախողմամբ են ավարտել Ֆրանսիայի միջտորթական կամ խաղապահական գործողությունները։ ՌԴԱԳՆ խոստակ Մարիա Զախարովան մեկնաբանել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները հապկից հնարավոր ելքի վերաբերյալ։ «Մենք երբեք կասկածի տակ չենք դնում ցանկացած սուվերեն երկրի արտաքին քաղաքական որոշումները, դա ամբողջությամբ վերաբերում է նաև հապկին։ Միաժամանակ մեզ չի կարող չանհանգստացնել ՀՀ իշխանությունների ուլտիմատումով վիրավորական և կոնտրպրոդուկտիվ հրետորաբանությունը։ Կարծում եմ, անթույլատրելի է հապկի հանդեպ այդպիսի վերաբերմունքը, անհասկանալի է ՀՀ էլիտայի մի մասի հապկ էֆեկտիվության քննարկումը այդ կազմակերպությունից դուրս, երբ բոլոր հնարավոր անհրաժեշտ գործիքները կան։ Հապկի ինքը պատրաստ է, բացի այդ քննարկման համար, շատ ռիսկեր հնարավոր է զսպել, եթե իշխանությունը համաձայնվեր հապկ դիտորդական առաքելությանը։ Դրա փոխարեն նրանք հրավիրեցին ԵՄ-ի դիտորդներին, որոնք ոչ այնքան պաշտպանում են ՀՀ սահմանները, որքան դիտորդության քողի ներքո հետախուզական տվյալներ են հավաքում հարևան երկրների վերաբերյալ, ոչ միայն Ռուսաստանի, այլև Ադրբեջանի, Իրանի։ Հիանալի հասկանում են կարևմուտքի ճնշման աստիճանը ՀՀ վրա, ձգտելով խաթարել տարածաշրջանային անվտանգությունն ու այն օգտագործել որպես պլաս դարման դեմ մեր երկրի։ ԱՄՆ Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Լուի Բոնոն այս շաբաթ կայցելի նաև Ադրբեջան, տրենդին հայտնել են Բաքվում ԱՄՆ դեսպանատանից։ Զվարթնոց օդանավակայանում ներկա ռուս սահմանապահների և նրանց աշխատանքի դադարեցման մասին Հայաստանի հայտարարությունները չեն նպաստի հանրապետության անվտանգության, այս մասին չեպազրույցում հայտարարել է ՌԴԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովա։ Թուրքիայի ազգային պաշտպանության նախարար Յաշար Գյուլերը ժամանել է Իրաքի հետ սահման սպասվող ցամաքային գործողության մասին լուրերի ֆոնին և հրամանատարությանը հանձնարարականները տվել տեղում իրավիճակի վերաբերյալ, հաղորդում է ՏՌՏ թուրքական հեռուստաալիքը։ Եվրախորհրդարանի այսօրվա նիստում քվեարկության է դրվելու ԵՄ-ի և Հայաստանի միջև կապերի սերտասման, Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության համաձայնագրի անհրաժեշտության մասին բանաձևը։ Փաստաթղթի նախագծում Եվրախորհրդարանի պատգամավորներն առաջարկել են դիտարկել Հայաստանի ԵՄ-ի անդամակցության տեխնացուի կարգավիճակ տրամադրելու հնարավորությունը։ Եթե Հայաստանը շահագրգռված լինի տեխնացուի կարգավիճակ ստանալով և շահունակի իր ժողովրդավարությունն ամրապնդող կայուն բարեփոխումների ուղին, դա կարող է հիմք հանդիսանալ ԵՄ-Հայաստան հարաբերությունների փոխակերպման փուլի համար, ասված է հայտարարությունում։ We'll be right back.